Իրաքի մայրաքաղաքում Միացյալ Նահանգների ռազմաութային ուժերի անօթաչում պայթեցրել է Իրանամետ զինված խմբավորման բարձրաստիճան ղեկավարի մեքենան։ Զոհվել է 3 մարդ՝ Աբու Բաքիր Ալ-Սաադին և նրա համակիրները։ Վաշինգտոնը ստանձնել է ահաբեկիչներին չեզոքացնելու պատասխանատվությունը, ընդգծելով, որ սպանված հրամանատարն անմիջապես առնչություն է ունեցել ամերիկյան ռազմաբազայի վրա հարձակմանը։ Իրաքում հայտնել են, որ երկրի վրա Միացյալ Նահանգների ցանկացած հարձակում դիտարկվում է որպես լուրջ էսկալացիա, գրոհ երկրի ինքնիշխանության դեմ։ Իրաքում արդեն վրեժխնդրության կոչեր են հնչում։